Անդրանիկ Թևանյան, խնդրեմ, պարոն Թևանյան. Չէ, ձեզ մի անգամ տվեց. Շնորհակալություն. Պարոն Հասանով, ես ձեզ առաջարկում եմ Դահլիճին չնայել, այլ նայել կանոնակարգին, դա մեկ։ Երկրորդը, մարդկայնորեն ու հոգեբանորեն հասկանում եմ ձեզ, դուք ինչ եք ասում ըստ էության, ասում եք, Ժորժ ջան, հանգամանքների բերումով ավելի շուտ են ծնվես, տիպված վարում եմ, եկեք շուշուտ պրծնենք, գնանք տներով, բայց մտքում էլ երևի ասում եք անիցվի այն օրը, երբ ես նստեցի այս փոշեցծչի ղեկին, այսինքն թողեք հանգիստ վարել, հիմա պրոցեսի հետ կապված, ուրեմն մեր բացակա պատգամավորների մասով տեղի է ունենում ալիևություն, ինչ ասում ալիևը, պահել է մեր գերիներին, ասում եկեք բանակցենք, հիմա նույնը պատանդի կարգավիճակով պահվում են մեր ընկերները, ասում են եկեք նիստը անցկացնենք, դա հնարավոր չէ, եւ քանի որ ազգային ժողովը համալրված չէ, ազգային ժողովը իրավասություններ ունի որոշումներ կայացնելու, որպեսզի այս հարցը կարգավորվի, որովհետև սա արտառոց և արտակարգ իրավիճակ է, ուրեմն պատանդի կարգավիճակից մեր ընկերները պետք է դուրս գան, քանի որ փոխված է նրանց սահմանադրա իրավական կարգավիճակը, շնորհակալություն։